ուներ։ Որը ամեն մեկը ունի իր յուրահատուկ հատկությունները, այսինքն մեղրի մեջ խառնված ծաղկափոշին, որը մի շատ վիտամիններ է տալիս մարդու առողջությանը, պերգամ, որ ինքը մեղուի կերն է, ինքը նաև բարձրացնում է արյան հեմոգլոբինը, նաև պարզ մեղրներ, որոնք օգնում են դիաբետով հիվանդներին կարգավորել զաքարը արյան մեջ։ Սերեկով ինչի համար է։ Սերեկով մեղրը ինքը շատ առողջարարը վերանի խորոչի բորբոքվածության ատամների սպիտակեցման համար, ստամոքսի տրակտը կարգավորելու համար։ Ինչպես են օգտագործում, ուղղակի ուտում են, թե ինչ-որ։ Այո, ուղղակի մի քեի գտալը ծամում են այնքան, որ կարողանան ուտան, ու այդպես… Որ ժամին, օրվա ընթացքում։ Առավոտյան, ցանկալի է, ցանկացած մեղր օգտագործելու դեպքում առավոտյան, մի քեի։ Սոված փորին։ Այո, այո։ Ու նոր հետո 30 րոպե հետո կարելի է։ Ինչ արտադրանքիք ներկայացնում, ինչ տեսակի մեղր եք առաջացնում։ Ես մեղրը հացով, ենիք կտրտած մեղրը հաց, ոկրջ մեղրը հաց իրեն շրջանակներով, մեզ մեղրը, մի կիշ ավելի մեզ մեղրը հաց, կա ավելի մեծ, 2-3-4-5 կիլոգրամանով, բացի մեղրից ունենք մեղվամտերսներ, մեղրի մաջար, մեղրից ստացած մաջար։ Դա ինչի համար է օգտագործվում։ Ուրեմն սա շատ բուժիչ ազդեցություն ունի, ստամոքսի, աղիների և սրդի, ընդհանուր մարդու համար շատ լավ։ Ուրեմն ունենք ծաղկափոշի, ռուսերեն պերգա, կամ հայերեն ծաղկափյուս։ Սա մեղրի հացն է, որը էլի շատ օգտակար, մենք ակնամումից պիշտային լիքի։ Այստեր մոտ, ուրեմն մեր գործը պապական է, որ երկրաշարժի մի քիչ, երկրաշարժի ժամանակ մի քիչ մի քանի տարի պիճում է, նա նորի չարմակում է։ Եվ որ տեղան է կացում ձեր արտադրանքը, ինչ-որ խանութ կա, ինչ-որ… Չէ, մեղրը հիմնականում ճիշտ ասած խանութներից մեր ժողովուրդը մի քիչ սովոր չի գնելը, հիմնականում ծանոթ բարեկամների